Երեք լուրը մարզի ընդհանրապետության դատարանում շարունակվեց Պաշտպանյալիս Կարեն Կոնգուրցևի գործով դատական քննությունը, գործը ըստ էության ավարտվել էր դատականությունը, նա դեռևս 2015 թվականի դեկտեմբերի 15-ին անցել էին դատանի որոշման դատական վիճաբանությունների փուլին, բայց գրեթե երկու ամիս մեղադրող կողմը դատախազներից որևէ մեկը չէր ներկայանում դատականիստին, երեք դատականիստին նրանք չներկայացան տարբեր պատճառներով, և այդպես էլ դատական վիճաբանությունը չսկսվեց, և երեք դատականիստի սկզբից դատարանը նախագահ դատավորը հրապարակեց մի դիմում, որը գրված էր վկաներից մեկի անվան տակ, կասկածելի էր, որովհետև հավաստի տեղեկություն չկար, որ հենց դիմումը գրվել էր տվյալ վկայի կողմից, ամենայն դեպս այդ դիմումը հրապարակելուց հետո դատարանը լսելով նաև կողմերի կարծիքը որոշում կայացրեց այդ վկային հրավիրել դատան, այսինքն որոշում կայացրեց վերսկսել դատաքննությունը և այդ վկային հրավիրել դատարան լրացուցիչ հարցաքննության նպատակով։ Մեր կարծիքով, պաշտպանական կողմի կարծիքով, դատանի այդ որոշումը անհիմն էր ամբողջությամբ, և իրականության մեջ մենք կարծիք տպավորություն մեզ մոտ ստեղծվեց, և հիմնավոր կասկածում ենք, որ դատաքննության վերսկսման և գործի քննության երկարացումը ավելի շատ նպատակ ուներ ոչ թե այդ վկային լրացուցիչ դրսելու, այլ մեղադրող կողմին համար լրացուցիչ ժամանակ ստեղծել, որովհետև մեր կարծիքով նրանք կողմնորոշված չեն մինչ այժմ, թե ինչպիսի ճառ, ինչ պիտի պահանջեն իմ պաշտպանյալի նկատմամբ։ Եվ մեր այդ ենթադրությունը, այդ կասկածը բավականին լուրջ հիմքեր ունի, նախ հիմնված է նրանում, որ նույնանման միջնորդություն այդ վկային դատարան կրկին անգամ հրավիրելու միջնորդություն, դատախազությունը, այսինքն մեղադրող կողմը արդեն իսկ կատարել էր դեռևս դեկտեմբերին դատաքննության ավարտից առաջ, դատանը հենց նիստերի դահլիճում մերժել էր այդ միջնորդությունը։ Երեկվանիստի ժամանակ այդ նույն միջնորդությունը արդեն դատարանը քննեց խորհրդակցական սենյակում, և ըստ էության ոչինչ չէր փոխվել, բացարձակապես ոչինչ չէր փոխվել, սակայն այս անգամ դատանը կայացրեց բոլորովին այլ որոշում։ Սա հիմք է տալիս կասկածելու, որ խնդիրը ոչ թե այդ վկային նորից լսելն է, այլ դատախազության ճնշումը այնքան մեծ եղավ, որ դատարանը փոխեց իր նախկինում կայացած որոշումը, չնայած կրկնում են փաստական հանգամանքները ըստ էության չէր փոխվել։ Եվ նման պայմաններում գտնում ենք, որ ավելի ևս մեկ անգամ համոզվում ենք, որ Կոնգուրցևին առաջադրված մեղադրանքը, եթե անգամ փոքր ինչ հիմքեր ունենար դատախազության մոտ մեղադրական ճար կարդալու, ապա նրանք դա արդեն կատարած կլինեին։ Եվ այն փաստը, որ դեկտեմբերից մինչ այժմ նրանք խուսափում են ներկայանալ կամ ներկայանալու դեպքում են դատական վիճաբանության փուլը սկսել, դա մեկ անգամ ես վկայում է, որ մեղադրող կողմը չունի որևէ հիմք, չունի որևէ ապացույց, չունի որևէ փաստ առայն, որ Կարեն Կոնգուրցևը կատարել է այդ հանցագործությունը, և գործի քննությունը ևս մի քանի ամիս զգձգելը ընդամենը հնարավորություն է նրանց համար կամ ստեղծել, հորինել նոր ապացույց, որը կարծում ենք հնարավոր չի լինի, կամ վերջնականապես կողմնորոշվել Կարեն Կոնգուրցևի անմեղ լինելու մեջ և հրաժարվել մեղադրանքից, որը կլինի գործի արդարացի հանգուցալուծումը։ Հաջորդ դատական նիստը նշանակված է փետրվարի 18-ին, որին մեր կարծիքով այն վկան, որը հրավիրված է, ըստ էության չի գալու, որովհետև դիմումը, որը պատճառ դարձավ գործի վերսկսման, վկան գրել էր, որ ես դատանում կաշկանդվում եմ, խնդրում եմ ինձ դատարան չկանչել։ Այսինքն մենք հիմա պիտի դատարանում լսենք մի անձնավորության, ով նախապես հայտնել է դատարանում հանդես գալու իր կաշկանդված լինելու մեջ և խնդրել է դատարան չկանչել։ Հետևաբար սա ևս վկայում է, որ սա ընդհանրապես դատականությունը անհիմն ձգձգելու մի միջոց էր։